Այսի 15-ի լուրերի թողարկումն է անկյուն գումարած 3-րդ կերուսյան եթերում, ես Վոլոդ Եհովսեփյանն եմ, բարի երեկո, օրվա կարևորը նախ անոնսով։ Փլուզում Հախպատի վանքի տարածքում ինչ վիճակում է հիմա մշակութային ժառանգությունը։ Հրդեհ Ուրուտում հաշմանդամություն ունեցող Կիրակոսյաններ Նանտուն։ Ինչ է բերելու խաղաղության օրակարգը Հայաստանի ու Արցախի գլխին, արձագանք Ստեփանակերտից։ Ռաֆտինգի սեզոնը բացված, ինչ է փոխվել գետում այս տարի։ Փլվել է Հախպատի վանական համալիրի Պարսպի աշտարակի մի մասը, փրկարարներ են աշխատել դեպքի վայրում, արտակարգ իրավիճակների մարմինը հայտնել է աշտարակի մնացած մասի փլուզման վտանգ ևս կա։ Լուսինե Փարսադանյանն է մարամասնում։ Մի անգամից մեկ էլ տանք մի հատ պայթուն, թոս, շատ վախեցանք, հետո մեկ էլ նայեցինք, տեղանք պատը փլվեց, մենք ասինք երևի մեքենա պայթեց։ Փլուզվել է Հախպատի վանական համալիրի Պարսպի աշտարակներից մեկը։ Եթերի Բաբայանը, որ եկեղեցու տարածքում հուշանվերներ է վաճառում, փլուզման պահին այստեղ է եղել։ Երևի կլներ 12-ի մոտ երկը, թե էլի շուտ կլներ, չեմ կարող, առավոտն է, ցերեկն է եղել, հա, մենք ընդեղ կայնած, մենք ասինք էլ դմփոց էր, վախեցինք շատ։ Լավ էր, որ ոչ անցկենող կար, ոչ էլ տրանսպորտ կար կանգնած, որ շատ են լինում, միջև ընդեղ կանգնում են մեքենաները, հիմա էդ լավ է, լավ բրծանք ասիչան, բայց չէ, նենց այդքան չկային, քիչ էին, մի թե երկու ավտոբուս վերերն է, նենց չկային, որ վտանգավոր բաներ էր։ Դա մեր հնութինն է, դա մեր գեղեցկությունն է։ Զբոսավար Նունե Մնացականյանը հաճախ է զբոսաշրջիկների ուղեկցում դեպի Հախպատավանք, փլուզված աշտարակի ճեղքի մասին տեղյակ է եղել, որպեսի բանը սրան չհասներ, ասում է պետք է խնդիրը վաղուց լուծվեր։ Եվ ինչպես ասաց մոմավաճառը, ամեն երկու օրը մեկ գալիս են և նկարահանում են, այսինքն իրենք շատ պարզ տեսնում են, որ այստեղ կա վտանգ և փլուզման վտանգ, որովհետև բավականին հին է և ինչպես ասաց մոմավաճառը, ինքն է մի քանի անգամ մատնանշել է, որ ճեղքը մեծանում է, և անձրևներից հետո ամբողջ ջուրը և անձրևաջուրը, որը լցվում է, իհարկե պետք է մի օր սա փլուզվեր։ Այդ դեպքում ինչ է անում այստեղ ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Եվ պատկերացրեք, ինչքան լավ է եղել, որովհետև մենք կարող էինք այցելել Հախպատը 3, որովհետև այստեղ ունեցել են գիշերակաց, և փլուզվեր դա զբոսաշրջիկների ներկայությամբ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության պատմության և մշակույթի պահպանության վարչությունը դեռ 2 տարի առաջ է խնդիրն արձանագրել, իսկ նախորդ տարի եկեղեցու հարավային Պարիսպը և աշտարակները ամրակայելու նախագիծ կազմել։ Այս տարի հայտարարվելու էր նախագծի մրցույթ, այս մասին մեզ հեռախոսով տեղեկացրեց վարչության պետ Հարություն Վանյանը։ Երբ որ հաղթող շինարարական կազմակերպությունը արդեն կլինի, հենց այս տարի նախատեսում ենք վերականգնել փլուզված աշտարակը և ամրակայել նաև Պարսպի մնացած հատվածը։ Նախագծի իրականացման համար առաջիկա օրերին ճիշտ է մրցույթ է կայանալու, բայց դեռ հստակ չէ այսքանով խնդիրը կլուծվի թե ոչ, չի բացառվում, որ մրցույթին մասնակից չլինի։ Մենք տարբեր հուշարձաններ ունենք, որ հաղթողներ ունեն և կան նաև մրցույթներ, որոնց մասնակից չի եղել, այնպես որ պիտի սպասենք և տեսնենք, որ սահմանված կարգը դա է և պիտի սպասենք, որպեսզի տեսնենք կա հաղթող թե ոչ։ Հախպատի վանական համալիրը ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Եկեղեցու տանիքը ևս վատ վիճակում է, անձրևների ժամանակ ներսում կաթոցքներ են լինում, խնդիրը վերացնելու ուղղությամբ պատմության և մշակույթի պահպանության վարչությունում դեռ չեն մտածում, ասում են համապատասխան գումարներ չկան։ Դեռևս ամենահերաշխարը Հախպատի տվյալ հատվածն է, որի աշխատանքները այս տարի իրականացվում են, հետագայում էլի մշտադիտարկումներով կհասկանանք ինչքանով են հրատապ Հախպատի այլ եկեղեցիների և այլ աշխատանքների անհրաժեշտությունը։ Ինչ վերաբերում է փլուզված աշտարակին, ապա կառույցի քարերը հավաքվել են տարածքը ժապավենով առանձնացվել։ Վերոնշյալ մրցույթին մասնակից լինելու դեպքում քարերը կվերաշարվեն կամ ռակայվի Պարիսպը։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, անկյուն գումարած 3-րդ անգերություն։ Որպես կուխնյա էր, այդ էլ սենյակա, տելևիզորներ դրած, որներ, կրեսլոներ, թախտեր, այս էլ մի սենյակներ, ստեղ է դվուխ կրավատս էր դրած, իմ ամեն հակուշ չորովու, ասենք
սպիտակեղեն ու բանով։ Կինը ցույց է տալիս մոխիր դարձած իրերը ու հիշում, թե ինչպես էր դասավորված տունը։ Մարոժնի ուզեց գնացի որ բերեմ։ Գնացի, եկա հասա այդ զութանի արտնակը, թե հա ուժեղ ծուխա, ջեխենի գորմա, տատի, տատի, օփո ջան, բան։ Հարևանը ստյան լսել էր վազը, ջեխեն չոչե չոչ եկել էր հասել էր ստիկուխնին, ստյան քաշեցինք դուս։ Կիրակոսյանների վագոն տնակն է, որ հաշված րոպեներում մոխրակույտի է վերածվել, ամբողջ գույքն ու հագուստը այրվել է, ինչին էլ կրակի լեզվակները չեն հասել, ծխահարվել է, հրդեհաշիջման աշխատանքների ժամանակ թրջվել, դարձել է անպետք։ Քշերներ իրեք սել կարկլնինք, ինչ ասեմ այ բանան, փորձանք էր, ահա որ փորձանք, հարվածը հարված հետևից։ Ուրուտ գյուղի այս փոքրիկ հողակտորում Կիրակոսյանները 88-ի երկրաշարժից հետո որպես կացարան վագոն տնակ էին ստացել։ Թոշակառու ամուսինները բնակվում էին իրենց 15-ամյա թոռնիկի հետ։ Բարեբախտաբար մարդկային զոհեր չկան, հարևանների օգնությամբ դուրս են եկել կրակի ճիրաններից։ Չսկացացա վտանեմ, ամբը գորած կրակեցին բան, այդ ձանից մի քանի րոպե հետո, բաժոր, դա բլմբոցիկը տվեց, հարևանություն, գյուղացի, հասան, վեդրոքերով, ջուր, որը որտեղան հասցրեց, բերին, լցրեցին, մի քիչ կամանցած ավելի, ոնց որ ավելի չբռնկվեց, մինչև բանը պաժարն են եկավ։ Հաշմանդամության թոշակներով ապրող ընտանիքը այսօր մեծ դժվարությունների առաջ է կանգնել, հայտնվելով դրսում առանց գումարի և հագուստի։ Ինչպես ասում են, կարկուտը ծեծած տեղն է ծեծում, հատուկ խնամք պահանջող թորնիկը չի կարողանում քայլել, ամուսինն էլ կույր է, որևէ օժանդակություն դեռևս չեն ստացել, հույս էլ չունեն, որ կորցրած գույքի դիմաց փոխհատուցում կստանան։ Ոչ մի բան չի մնացել, ոչ մի բան, ընկերոնքում էլ ադասած, ոչ մի բան, այն պատուհանով դուրս են շպրտել, բայց սաղ բարված։ Ներկայում փորձում են տնակից դուրս բերել ծխահարված կահկարասին ու հագուստը, ասում են օգտագործեն ինչ հնարավոր է։ Մի քիչ պղինձ, տարել կաբան մնացել էր, տենց մրակոլոլ դրանք են քանում։ Ընտանիքի ժամանակավոր բնակություն կհաստատի Սպիտակ քաղաքում ապրող աղջկա հարկի տակ։ Ըստ հրշեջ փրկարարների գնահատականի, հրդեհը բռնկվել է կայծակից, որն էլ պատճառ է դարձել հոսանքալարերի կարճ միացման ու այս ընտանիքի դժբախտության։ Մանանա Վարոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Միջազգային լուրեր Թուրքիայի նախագահական ընտրությունն անցել է երկրորդ փուլ, թեկնածուներից ոչ մեկը 50%-ից ավելի ձայն չի հավաքել։ Էրդողանին քվեարկվել ընտրողների 49%-ից ավելին, հիմնական մրցակից Քլիչ Դարողլուին 45%-ից մի քիչ ավելի։ Ընտրության երկրորդ փուլը երկու շաբաթից է, մայիսի 28-ին։ Եվրամիության դիտորդները սոտքում չեն եղել, նրանք ցանկություն չունեն հայտնվելու այնտեղ, որտեղ ինչ-որ բան է տեղի ունենում, ասուլիսի ժամանակ հայտնել է Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինը։ Դիտորդներն իրականացնում են սահմանի մշտադիտարկում և արձանագրում այն, ինչ տեսնում են, բայց դա չի նշանակում, որ ավտոմատ կերպով կարող են հայտնվել ինչ-որ մի կետում, որտեղ մի բան է տեղի ունենում, նշել է նա։ Արցախի հարցի ու զարգացող և կանխատեսվող դեպքերի մասին Նյուզ.am-ի հետ խոսել է Արցախի ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը, նա նշել է, մեջբերում եմ. Երբ զուգահեռներ ենք տանում, մենք այսօր չենք կարողանում շահագործել, Կաշենի հանքը Հայաստանում մոտ 1 ամիս է, փակ է սոտքի հանքը, այսինքն նույն բանն է կատարվում, ինչ որ Արցախում ուղղակի Հայաստանն ավելի մեծ է և դա այնքան ակնհայտ չէ մեր ժողովրդի համար։ Որևէ լավ բանի չենք կարող սպասել, այլևս կարող ենք սպասել արագ համաձայնություն երկու ղեկավարների միջև, որն իրենց կեղծ խաղաղության օրակարգին է վերաբերելու, ինչը Հայաստանի և Արցախի համար ուղեկցվելու է հերթական զիջումներով նման ղեկավարի պարագայում, իսկ Ադրբեջանում հաղթանակով, ասել է Հակոբյանը։ Նորից գանքլորի ռաֆտինգով զբաղվող կազմակերպություններն արդեն բացում են նավարկելու սեզոնը, այս տարի որոշները ենթակառուցվածքներն են զարգացրել, օրինակ դեպետի վրա մեծացել է նավարկելի տարածությունը, Մերի Կոլոլյանն է մանրամասներ ներկայացնում։ Նեպալցիները ռաֆտինգում, ինչպես բրազիլացիները ֆուտբոլում, այսուհետ Լորին նեպալցի պրոֆեսիոնալ հրահանգիչներ ունի։ Աշխարհի գագաթի արագընթաց գետերի փոխարեն Արուն ընկերները կսանձեն գիշտ դեպետի ալիքները։ Նամաստե։
Դեպետի կիրճն աննկարագրելի գեղեցկություն ունի, իսկ դեպետի յուրահատկությունն այն է, որ տարբեր մասերում տարբեր բարդություն ունի։ Նավարկելի է 5-ից մինչև 70 տարեկանների համար։ Իրավ մենք կտրեցինք, ոչ թե խցանը հանեցինք, սաղվը մենք ազարարենք մեր ռաֆտինգային սեզոնի բացումը։ Լորի ու ադրենալինի ու էքստրիմի սեզոնի բացումն ազդարարված է։ Ռաֆտինգ ռիպաբլիկը վերակազմավորումից հետո նոր մեկնարկային կետից նոր ծրագրերով պաշտոնապես հայտարարում է Լորիում ռաֆտինգային սեզոնի բացումը։ Մենք ծրագրում ենք ունենալ երկու մեկնարկային կետ, երկու ավարտական կետ, ինչպես նաև մեր ռաֆտինգը ընդգրկելու է դեպետի գրեթե ողջ այն մասը, որը հոսում է Հայաստանի Հանրապետության մասով։ Հիմա մենք դեպետի այն միացման տեղի, որտեղ Համբակ ձորագետ է մոտենում, միանում իրար այդ տեղին ենք մոտիկ, սա մեր առաջին ռաֆտինգային կետն է մեկնարկային, վերջում մենք գնանք նաև մեր եզրագծային մասը և որոշել ենք, որ մայիսը լավագույն ամիսն է ռաֆտինգի համար, իրան անենք բացում, իհարկե շատ միջոցառումներ կունենանք և սա մեր քաղաքականության մեջ է, որ ակտիվ կենսակերպը, ռաֆտինգը, տուրիզմը և մեր տարածաշրջանի զարգացումը մենք զուգակցենք իրար։ Ռաֆտինգային այս սեզոնում նոր ենթակառուցվածքներ ունի Լորին, բացօթյա ռեստորան, շուտով հյուրատներ կլինեն, մի խոսքով ծրագրերը շատ են, բայց նախ եւ առաջ ռաֆտինգային ընկերությունը պատրաստվում է դեպետը մաքրել աղբից։ Мы собираемся очистить реку от вот такого видимого мусора, от арматур торчащих, которые действительно могут какие-то травмы причинить։ Պատրաստվում ենք մաքրել գետնային աղբից, որի մասը նաև շինարարական է եւ կարող է վնասել հյուրերին։ Ցավոք գետը վարարումների ժամանակ աղբ է բերում ու ֆիլտրի դերը առափնածառեր են կատարում, պարբերաբար մաքրելու են կաղպը։ Этот мусор скапливается как на фильтре на деревьях, и его надо регулярно очищать. С нашей стороны, конечно, по мере наших возможностей, на тех местах, где это возможно, мы будем это тоже убирать. Լորիում туризмов պայմանավորված ենթակառուցվածքներն ավելանում են, աշխատատեղերը թեկուզ եւ ժամանակավոր եւս։ Նմանատիպ ցանկացած ձեռնարկում մեզ համար շատ կարեւոր է եւ մեր ունեցած հնարավորությունների շրջանակներում եւ մեր լիազորությունների շրջանակներում մենք միմյան աջակցում ենք նման ձեռնարկումները։ Համագործակցության արդյունքում ողջ աշխատատեղերը, այսինքն ոչ մասնագիտական, որը հնարավոր է, որ չունենանք մենք մեր համայնքում, մնացած աշխատատեղերը ըստ պայմանավորվածության պետք է լինեն Թումանյան համայնքից, մեր բնակիչներից պետք է լինեն։ Հայաստանում ռաֆտինգն ավելի շատ զարգանում է որպես տուրիստական պրոդուկտ, սակայն որպես մարզաձև ևս այն հետաքրքիր է հատկապես հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Հաշմանդամային սպորտն է, հաշմանդամային ռաֆտինգն ավելի շատ զարգացած, աշխատում ենք մոտ 5 մանկատների հետ Երևանում։ Հույսով եմ ավելի շատ կզարգանա ու մենք ողջունում ենք նմանատիպ իրադարձությունները, երբ մարդիկ փորձում են զարգացնել կապ չունի, դա կլինի տուրիզմ, թե սպորտաձև, մեկը մյուսի հետ սերտ կապակցված է։ Հայաստանում առայժմ միայն դեպետն է դիտարկվում որպես ռաֆտինգային կետ ու այն մեր երկրում նոր, բայց արագ զարգացող էքստրեմալ մարզաձևերից է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Եղանակի մասին առատ տեղումներով պայմանավորված վարարել են նաև գետերը, գետերի բերած ստիղմը շատացել է, ձեր էկրանին դեպետ գետն է, որի ջուրը տեսանելի պղտոր է։ Մարզի 2500 մետրից ավելի բարձր լեռները նորից սպիտակել են, առաջիկա օրերին ջերմաստիճանը գիշերը կնվազի, ցածրադիր բնակավայրերում հասնելով 6-7 աստիճանի, 5-7-ից սկսած աստիճանաբար կբարձրանա։ Առաջիկա 2 օրը տեղումների հավանականությունը փոքրինչ քիչ է։ Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության լուրերի թողարկումն ավարտվեց, շարունակեք հետևել մեր աշխատանքին, խաղաղություն և ամենայն բարիք։